Սպուտնիկ Արմենիան այցելել է գերի ընկած սպայի կնոջն ու երեխաներին, զրուցել նրանց հետ։ Գուրգենի կինը ամուսնու շապիկը իր հետ վերցրել, մատուր էր գնացել աղոթելու։ Տեղեկանալով լրագրողների այցի մասին, կինը վերադարձել է տուն։ Տանը սիրով են ընդունել, բայց խոսելը դժվարությամբ է ստացվել։ Իրավիճակը փրկում են տանը երեխաները՝ 6-ամյա աղջիկը, 2-ամյա տղան։ Գուրգեն Ալավերդյանը անհայր է մեծացել ու արել է ամեն ինչ, որ իր երեխաները ոչ մի դժվարություն չտեսնեն։ Ամենաբարձր դիրքերում էր ծառայության անցել։ Հեշտ չէր, բայց ասում էր, ոչինչ փոխարենը կկարողանանք երեխաների համար մի բան հետ գցել։ Երևանում վարկով տուն էինք վերցրել, դրա գումարն էինք վճարում։ Գուրգեն Ալավերդյանը պետք է իջներ դիրքերից ու արդեն տուն վերադառնար։ Երեխաները հոր տուն գալու օրն արդեն անգիր գիտեն։ Գուրգենի կինը ասում է, որ հատկապես այս օրերին դժվար է նրանց սպասում ինչ որ բանով լսնել։ Պապան բա երբ կգա երեխաների հարցին, չգիտեն ինչ պատասխան տալ, գրում է Սպուտնիկ Արմենիան։ Ներկայացնեմ արտաքին գործերի նախարարության տարածած հայտարարությունից մի հատված։ Միջազգային մարդասիրական իրավունքի հանդեպ Ադրբեջանի արհամարանքի մասին է վկայում նաև այն փաստը, որ Ադրբեջանն այն սակավաթիվ երկրներից է, որոնք հրաժարվում են վավերացնել Ժնևի կոնվենցիային կից բոլոր լրացուցիչ արձանագրությունները։ Ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական իրավունքի շարունակական խախտումները լրջորեն խաթարում են խաղաղությանը նպաստող միջավայրի հաստատումը։ Ռազմական վելուցաբան Աշոտ Ասատարյանը գրեց. Ադրբեջանի հիմնական երազանքներից մեկը բոլորը բոլորի դիմաց գերիների փոխանակումն է, ու դրա համար սրանք տարիներ շարունակ ամեն ինչ անում են ու շարունակելու են անել։ Սրանք ամեն գնով ցանկանում են հավասարության նշան դնել իրենց ահաբեկիչների, ովքեր երեխա են սպանել, ու հատուկ նպատակով հատել են պետական սահմանը զինված ու մեր մոլորված ու որևէ ռազմական գործողություն չարած քաղաքացիների միջև, ու հենց դրա համար տեսանյութեր են նկարելու, դեղեր են սրսկելու։ Միայն թե հաստեն վերջնական արդյունքի ու հավասարեցնեն իրենց ահաբեկիչների հետ, սա դրանց երազանքն է, քանի որ բոլորը բոլորի դիմաց իրենից ենթադրում է հավասարություն, քանի որ ահաբեկչին չեն փոխանակում ոչ ռազմական իրավիճակում մոլորված անձի հետ։ Հաջորդը ներկայացնեմ մեկ անդրադարձ Ռոբերտ Քոչարյանի աղմկահարույց հարցազրույցին։ Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Անի Խաչատրյանը գրեց. Ինչու պիտի երկու տարվա մեջ դատական համակարգը փոխված չլիներ, ու դատավորները կաշկանդվածություն չունենային, ու սա էլ ազատության մեջ լիներ հերիք չի։ Մի բան էլ հարցազրույց տար, ու հասարակությունը ևս մեկ անգամ ստիպված լիներ տեսնել մեկի դեմքը, ով 10 տարի բռնաբարել է Հայաստանում մարդու իրավունքները, խոսքի ազատությունը, տնտեսական առաջընթացի հնարավորությունները, ազատ մրցակցության հնարավորությունները, 10-ամյակներով երկիրը հետ գցել իր բնականոն զարգացումից։ Այսպիսի անդրադարձ լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արգիշտի Քարամյանը, պատասխանելով լրագրողների այն հարցին, թե ճիշտ է արդյոք մամուլում տարածված լուրերը, որ ՀՀ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը կանչվել է ազգային անվտանգության ծառայություն, ասել է. «Ոչ, չի կանչվել և Արսեն Թորոսյանին ԱԱՑ կանչելու որևէ հիմք չկա»։ Հաջորդը, Գագիկ Ծառուկյանն անդրադարձել է հասարակությանը հուզող տարբեր խնդիրների, այդ թվում կրթական, մասնավորապես խոսելով հայ եկեղեցու պատմության առարկան դպրոցական ծրագրից հանելու հարցին, ասել է. «Մենք հայ քրիստոնյա ազգ ենք, դա մեր մեծությունն է, մեր ճանաչումն է, մեր հպարտությունն է»։ Երիտասարդական կառույցների հանրության շրջանում հարցումներից պարզվեց, որ 90-95%-ը դեմ է դրան։ «Մենք լիարժեք ստորագրությունն ենք հավաքելու, մենք հանրահավաքել ենք կազմակերպելու»։ Ով դրան դեմ է, ով ուզում է, որ եկեղեցու դասընթացները հանվի, սեռական դասընթացներ անցկացվի, թույլ չենք տալու, թող մտածեն հետամնացենք, Հայաստանն այսօր դրան չի գնա»։ Հայ ժողովուրդը թույլ չի տա փոքրահասակների սեռական դասընթացներ, կա հայ եկեղեցի, հայոց պատմություն, հայ գրականություն։ Հարցը կբարձրացնենք ու ասում եմ, մեծ հանրահավաքել կկազմակերպենք, որ ժողովուրդն իր ձայնն ասի, որ այդ մասին չփորձեն էլ մտածել, քննարկել ու իրականացնել։ Այսպիսի հայտարարություն Գագիկ Ծառուկյանից։ Հաջորդիվ մենք պատրաստել ենք ամենաաղմկահարույց թեմաները մամուլում։ Սիրելի հայրենակիցներ, խնդրում ենք հավանել այս տեսանյութը և առաջարկում ենք, դիտեք միջև վերջ, բաց մի թողեք կարևոր տեղեկությունները։ Շնորհակալություն։ Տիկին Կարապետյան, նախորդային խաշթարակում ծեծի ենթարկված երեխան մահացել է, ով է մեղավոր այս սպանության մեջ, շատերը հանրության անտարբերությունն են որպես պատճառ նշում։ Կարապետյան, քրեական պատասխանատվության տեսանկյունից այդ հարցին պետք է պատասխանի գործի քննությունը և դատարանը։ Գիտենք նաև, որ նշանակված է ծառայողական քննություն։ Այս ծառայողական քննությունը պետք է պարզի, թե արդյոք համայնքապետարանի մակարդակում իրականացման ենթակա գործողությունները պատշաճ են եղել, թե ոչ։
Համայնքի ղեկավարն է հանդիսանում խնամակալության եւ հոգաբարձության մարմին եւ ունի իրեն կից խորուրդ։ Նրանց գործառույթն է նախ կատարել մշտադիտարկում եւ հայտնաբերել այն ընտանիքները, որոնցում առկա է երեխայի իրավունքների կամ շահերի խախտման վտանգ եւ ձեռնարկել միջոցներ։ Օրինակ սահմանափակել ծնողական իրավունքները կամ նշանակել պատրոն, օգնական, ով կօգնի իրագործել ծնողական պարտականությունները։ Խնդիրը բազմաշերտ է։ Ընտանիքը սոցիալական ապահովության խնդիր ունի, ընտանիքի անդամները հոգեկան առողջության խնդիրներ ունեն, այսինքն ընտանիքի չափահաս անդամները ևս խոցելիության որոշակի չափ ունեն։ Քրեական և համայնքային մակարդակում պատասխանատվության հարցերը առաջնային են։ Դրանց պատասխան գտնելուց հետո կամ զուգահեռ մենք կարող ենք խոսել հանրային պատասխանատվության մասին։ Լրագրող. Դուք կարծում եք, որ եթե կանոնը բռնության նկատմամբ զերո հանդուրժողականությունը լինի, բացառությունները կնվազեն, կարծում եք մենք հանդուրժող ենք, դրա համար ունենք այնինչ ունենք։ Կարապետյան. Եթե իրավապահ մարմնի աշխատողի, համայնքային աշխատողի, համայնքի բնակչի ընկալումներում ընդունելի է օրինակ երեխայի նկատմամբ մարմնական պատիժը, ապա ցավոք արձագանք կլինի միայն այն ժամանակ, եթե այդ բռնությունը հանգեցրել է ողբերգության։ Ես համոզված եմ, որ եթե մեր հանրային գերական նորմը դառնա բռնության աներկ բամերժումը, ապա բռնության ամենաառաջին իսկ նշանը կստանա պատշաճ արձագանք և կկանխվի դրա շղթայաձև բարդացումը։ Լրագրող. Տիկին Կարապետյան. Այս ընտանիքի օրինակով մենք տեսնում ենք, որ եղել են բարձրաձայնումներ, եղել է անգամ հաղորդում։ Այս մասով իշխանության թերացումն է, որ խնդրին մինչև վերջ լուծում չի տրվել։ Կարապետյան. Կարծում եմ, քրեական գործի քննությունը և ծառայողական քննությունը պետք է պատասխանեն, թե ով և ինչում է մեղավոր կամ թերացել։ Իհարկե շատ օգտակար կլիներ թե իրավապահ մարմինների, թե համայնքային մարմինների առավել բծախնդիր մոտեցումը, ինչպես նաև թիրախային ահազանգը այդ մարմիններին։ Լրագրող. Ինչ քայլեր պետք է ձեռնարկի պետությունն այս փուլում և դուք որպես օրենսդիր։ Կարապետյան. Կառավարող ուժի տեսանկյունից մենք պետք է շարունակենք քաղաքականություններ և օրենքներ մշակել, կարողություններ զարգացնել, վերապատրաստումներ կատարել, հանրային քննարկումներ ծավալել առհասարակ բռնության և մասնավորապես ընտանեկան բռնության նվազեցման ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանի դղյակը. Մինչև վերջին պահը հայտնի չէր։ Կավկայի դղյակը պետք է դարձնել կառավարության կանոնադրության հավելված։ Կառավարության օգոստոսի 27-ի նիստում ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այն բանից հետո, երբ մարդու իրավունքի պաշտպանը բողոքել է, թե վերջին պահին է MIP գրասենյակ ուղարկվել օրենսդրական փոփոխությունների փաթեթը, որով կառավարությունը փորձում է ստեղծել արտակարգ դրության չեղարկման պարագայում համավարակի հետ կապված հարցերը օպերատիվ կառավարելու լրացուցիչ հնարավորություն։ Նիկոլ Փաշինյանը կառավարության աշխատակազմի ղեկավարին է դիտողություն արել, որ վերջին պահին է փաթեթն ուղարկվել MIP, իսկ ղեկավարն էլ իր հերթին ասել է, թե դա պետք է աներ հարցի զեկուցող արդարադատության նախարարությունը։ Այդ նախարարն էլ իր հերթին է ասել, թե մինչև վերջին պահը հայտնի չէր, որ զեկուցողը լինելու էին իրենք։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է այլևս որևէ բան չբերել ստորագրման, քանի դեռ չի եղել քննարկում համապատասխան բոլոր գերատեսչություններում։ Կոգնի Կավկայի դղյակը Նիկոլ Փաշինյանին կառավարման համակարգի իր դղյակը կամ բուրգը կառուցելու հարցում, որը կգործի այնպիսի համադրվածությամբ և արդյունավետությամբ, երբ ընթացիկ աշխատանքների վերաբերյալ հստակեցումները չեն մնա վերջին պահին։ Պետք է նկատել, որ այդ օրինակ իրավիճակներն ամենևին առաջին անգամը չեն և կրում են պարբերական բնույթ։ Իհարկե, այստեղ վիճակը իրապես հարաբերական է և պայմանավորված է հեղափոխության օբյեկտիվ հանգամանքով։ Հայաստանում քաղաքական մրցակցության և կառավարման այսպես ասած բաց համակարգի բացակայությունը արգելափակել է իշխանության փոփոխության ինստիտուցիոնալ մեխանիզմի հնարավորությունը։ Դա բերել է նրան, որ Հայաստանում չի ձևավորվել կառավարման բաց դպրոց։ Ֆորմալ տեսանկյունից այն եղել է բաց, սակայն խորքային առումով այն կազմել է կառավարող կամ իշխող փակ բաժնետիրական համակարգի մի մաս։ Ավելին, այդ խնդիրն առկա էր անգամ հենց փակ համակարգի համար, ինչը կամա թե ակամա խոստովանել է Սերժ Սարգսյանը։ Նա 2018-ի վարչապետության մասին հայտարարության համատեքստում նշել էր, թե մնում է պայմանով, որ փորձը փոխանցի երիտասարդներին։ Փաստորեն նույնիսկ կառավարման այդ փակ համակարգում չի եղել կառավարման փորձի փոխանցման սահուն մեխանիզմ։ Այդ պայմաններում, ինչպես քաղաքական փոփոխության գրեթե բացառիկ տարբերակ, մնացել էր հեղափոխական տարբերակը, որը բարեբախտաբար Հայաստանում հաջողվեց մի շարք գործոնների բերումով իրականացնել անարյուն ճանապարհով։ Այնպես էլ հետ հեղափոխական կառավարման
ընդգրկման փորձի ձեռքբերման եւ ինստիտուցիոնալ մեխանիզմների հաստատման ճանապարհ է մնացել սեփական սխալի վրա սովորելը։ Դա ամենևինչի նշանակում թե չկան ավելի արդյունավետ կառավարիչներ, առավել մեծ ներուժով, քան նրանք, ովքեր ստանձնել են կոնկրետ դիրքեր։ Բայց նախ որևէ պարագայում իհարկե հնարավոր չէ պատկերացնել կադրերի իդեալական ընտրություն, որովհետեւ այն կատարվում է ամենևին ոչ իդեալական տնտեսակաղաքական միջավայրում։ Եվ բացի այդ, խնդիրը առանձին կադրերը չեն, այլ կառավարման համակարգ ձևավորելու փորձը, պարզ է ֆուտբոլային օրինակը։ Հնարավոր է բացարձակ աստղերից կազմված թիմ, որը սակայն անկարող լինի ցուցադրել թիմային խաղ, ի տարբերություն էապես ավելի թույլ անհատներից կազմված, բայց թե ակումբային մենեջմենտի, թե մարզչական աշխատանքի շնորհիվ համադրված թիմի։ Անշուշտ օրինակի համեմատելիությունը պայմանական է, այդուհանդերձ ակնառու է մի բան, որ կա նաև հենց մարշչի կամ ակումբային մենեջմենտի խնդիրը, և Նիկոլ Փաշինյանն ինքն էլ դեռ սովորում է խաղացնել թիմը։ Ամբողջ հարցն այն է, թե որքան ժամանակ ունի նա և որքան է կազմելու ուսման վարձը, և իհարկե ով է այն վճարելու։ Հայաստանի ՊՆ-ն հանրային քննարկման է դրել օրենքի նախագիծ, որով սահմանվում են տեղական ինքնակառավարման մարմիններում աշխարազորի ստեղծման և ղեկավարման, աշխարազորայինների հավաքագրման խնդիրները։ Ինչպես եք գնահատում այդ նախաձեռնությունը, կոմանդոս? Ես կդժվարանամ նշել, դա դրական է թե բացասական, չգիտես ում կողքը կանգնես, ումը դեմ լինես։ Ինձ համար դեռևս անհասկանալի է, թե ինչ պետք է լինի, ինչպես պետք է լինի։ Ասենք սահմանված է մինչև 65 տարեկանը, բայց այդ տարիքում մի քիչ դժվար է բարձրանալ կամ վազել։ Շատ բաներ կան, որ իրար չեն բռնում, պետք է այդ բոլորը հասկանալ։ Ես կվերլուծեմ նախագիծը, որից հետո կկարողանամ ամբողջական կարծիք հայտնել, այսպես չեմ կարող։ Լրագրող. Ինչպես եք գնահատում իրավիճակը սահմանին? Տավուշյան դեպքերից հետո հիմա կարծես հարաբերական խաղաղություն է տիրում։ Ձեր կարծիքով ինչ է տեղի ունենում սահմանին? Կոմանդոս. Շատ լավ է, որ լարվածությունները վերջացան։ Թուրքիան ու Ադրբեջանը համատեղ զորավարժություններ անցկացրին, ավարտեցին։ Բայց այստեղ մի բան կա։ Թուրքիան Ադրբեջանում իրեն արդեն զգում է որպես մեծ եղբայր և փորձում է որոշ բաներ պարտադրել։ Թուրքիան մի շարք երկրների հետ ունի խնդիրներ, մասնավորապես խնդիրներ ունի Սիրիայում, Իրաքում, Լիբիայում, նաև Կիպրոսի և Հունաստանի հետ, ու այդ ֆոնին Ադրբեջանին հրահրում է Հայաստանի դեմ։ Շատ անհասկանալի ու վտանգավոր վիճակ է։ Լրագրող. Ընդհանուր առմամբ լայնամասշտաբ գործող ությունների հավանականություն կա այս պահին։ Կոմանդոս. Իմ կարծիքով շատ բան կախված է նրանից, թե ինչպես իրեն կպահի Ռուսաստանը։ Վատն այն է, որ մենք ուզում ենք դժվար պահից դուրս գալ ու փորձում ենք սխալները թողնել ուրիշների վրա, ասել ռուսները չօգնեցին, այս չտվեցին, այն չարեցին և այլն, բայց մենք ինքներս շատ սխալներ ենք անում և դրա մասին ձայն չենք հանում։ Փաստն այն է, որ մենք չունենք մեզ օգնող պետություն։ Այո, կա Ռուսաստանը, բայց մենք Ռուսաստանից գնալով հեռանում ենք։ Ադրբեջանի հաջորդ գործողությունները քայլերը կերևան հոկտեմբեր-նոյեմբերին, և դրանք Հայաստանի դեմ չեն լինի, Արցախի դեմ կլինեն։ Լրագրող. Հիմա շատերն են խոսում այն մասին, որ ապրիլյան պատերազմի ժամանակ 20-ից ավելի դիրքեր ենք կորցրել։ Ինչու այդ մասին չէր խոսվում այս 4 տարիների ընթացքում, և ձեր կարծիքով ապրիլյան պատերազմը հաղթանակ էր, թե պարտություն? Կոմանդոս. Մեր զինվորը կանգնած է սահմանին, պաշտպանում է Արցախն ու Հայաստանը, և այդ զինվորի վրա հարձակվում է հատուկ ջոկատը, որը մեկ ամիս պատրաստվել էր։ Այդ ջոկատին զինելու համար Ադրբեջանին զենք զինամթերք են տալիս Ռուսաստանը, Ուկրաինան, Թուրքիան, Իսրայելը։ Մենք հիմա սխալ ենք փնտրում, մինչդեռ դրա մասին մենք մեկ ամիս առաջ պետք է իմանայինք, որ ուզում են մեզ վրա հարձակվել, բայց մենք դրա մասին չէինք իմանում, չենք էլ ուզում իմանալ։ Այդ հատուկ պատրաստված ջոկատները, որոնց Թուրքիան էր մարզում իր տարածքում, հարձակվեցին մեր հասարակ զինվորների վրա, և մեր հասարակ զինվորը նրանց ջարդու խուրթ արեց։ Մենք ունեցանք 100 զոհ, իսկ Ադրբեջանի շտաբի պետը հայտարարել է, որ իրենք 500 զոհ ունեն։ Նրանք նաև հսկայական քանակի զենք ու զինամթերք են կորցրել։ Մերոնք նաև խփեցին շատ կարևոր նշանակություն ունեցող ուղաթիռը, որը առանցքային նշանակություն ուներ։ Այո, մենք չէինք սպասում այդ հարձակմանը, որի հետևանքով տարածքներ կորցրինք։ Երբ գնում ես Մարտակերտ, բարձունքներն արդեն թուրքերի ձեռքին են, բայց երբ նայում ենք մեր կորուստներն ու հաջողությունները, կարող ենք ասել, որ հաղթել ենք, մեր զինվորները հաղթել են։ Լրագրող. Այդուհանդերձ տարածքային կորուստներ ունեցել ենք։ Կոմանդոս. Դե կռիվ է, այսօր կորցնում ենք, վաղը վերցնում ենք։ Իհարկե տարածքային կորուստը ցավալի է, որի մասին խոսում ենք, բայց մեր մարտկային կորուստները ավելի քիչ էին, ինչը շատ թանկ է մեզ համար։
Այստեղ հարցն այն էր, թե ինչ գնով կարող էինք այդ տարածքներն ազատագրել։ Կարող էինք 300-ից 400 զոհ ունենալ ու ասեինք տարածքները հետ ենք վերցրել։ Իրենք 500 զոհ են տվել, մերոնք 400։ Ես կարծում եմ ճիշտ որոշում է կայացվել։ Այդ տարածքներն այդքան էլ մեծ դեր չեն խաղում, բայց պետք է խոստովանել, որ տարածքի կորուստը շատ ցավալի բան է։ Լրագրող. Վերջին 2 տարում բանակում տեղի ունեցած փոփոխությունները բարեփոխումներն ինչպես եք գնահատում։ Կոմանդոս. Ես քիչ առաջ ասացի, որ մենք ուզում ենք մեր սխալներն ուրիշի վրա գցենք։ Այո, զինվորի զենք զինամթերքի, հագուստի, սննդի հարցերում նաև դիրքերի, խրամատների վիճակների հետ կապված մենք հետ էինք մնում։ Չէր համապատասխանում չափանիշներին։ Հիմա կամաց-կամաց ամեն ինչը ուղվում է։ Հիմա մեր սպաները 2 տարի դրանով են զբաղված։ Նրանք վերացնում են այն խոչընդոտները, որոնք մեզ խանգարեցին ունենալ մեծ հաջողություններ Ղարաբաղում։ Հիմա սնունդն էլ է լավ, հագուստն էլ է լավ, տրուսիկ էլ ունեն, մայկա էլ ունեն, նասկի էլ ունեն։ Հրամանատարներին, երբ ուզում ես մի բանով օգնել, ասում են՝ շատ շնորհակալ ենք, բայց մենք ամեն ինչ էլ ունենք։ Ընդհանրապես պետք է բանակն այնպիսի վիճակում լինի, որ նրան օգնելու կարիք չլինի։ Հիմա հենց այդ վիճակն է բանակում։ Կարող եք կապ հաստատել ծառայող զինվորների հետ ու տեսնել, որ ամեն ինչ հենց այդպես է։